չեմպիոնը մեկնարկեց եւ վանի ֆուտբոլիստներն են գնդակով։ Հայաստանի չեմպիոնը այս մրցաշրջանում չկարողացավ լավ տպավորություն թողնել։ Հիմա ձգտում է նվաճել եվրոֆուտբոլիստները Boniface, Christopher Boniface, Փիլոյանին գնդակ, բաժին չասավ Բենիկ Հովանիսյանը, Էդգար Փիլոյան, Էթյու Գբոմադու, Էթյու Գբոմադու ներխուժ է Ստուգանային հրապարակ եւ գոլ։ Բացվում է խաղի հաշիվը, Մոմո Տուրեն 16-րդ տրոպեին խփում է այս հանդիպման առաջին գոլը եւ երկրորդ խաղում անընդմեջ գրավում է Ուրարտուի դարպաս Հայաստանի Պրեմիեր լիգայի այս մրցաշրջանում։ Արագությամբ շրջանցեց մրցակցին Մեթյու Գբոմադուն, ճիշտ պահին հստակ փոխանցում կատարեց Մոմո Տուրեին եւ վերջինս էլ նպաստավոր դիրքից ճվրիպեց։ Երիշա Պեշուկիչներ հայտնվել Ուրարտուի պաշտպանության ձախ եզրում ու Գիլմոր Լուկման, Գևորգ Տարախչյան այդ փոխանցում է կատարում Լուկմանին, ավեր մտածել Ուրարտուի կիսով նանջում են օգնում են կիսապաշտպաններին Քրիստոֆեր Բոնիֆեյս, Մոմո Տուրեկ ասացրեց գնդակը Մոմո Տուրեն, Էդգար Փիլոյան վտանգավոր է եւ վերցնում է գնդակը ցածրագրել գնդակը Մոմո Տուրեին, բայց գնդակը նախընտրեց վերադառնալ Մեթյու Գբոմադուին։ Բենիկ Հովանիսյան երվից է արվածում Հովանիսյանը։ Յան Միքայել Միրզոյան, Լեոն Սաբուա տանգավոր գրով է ձեռնարկել Ուրարտուն, Միրզոյան արված եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Չդիմացավ շատ հետաքրքիր եւ գեղեցիկ գրով ձեռնարկեցին Ուրարտուի ֆուտբոլիստները ու Միքայել Միրզոյանը